Հիմա անցնենք հայերիս ամենասիրելի գործին՝ հաշվենք ուրիշների փողերը։ Որքան աշխատավարձ է ստանում միջինում Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Ըստ 2025 թվականի տվյալների 326 648 դրամ։ Ընդ որում, տղամարդկանց միջին աշխատավարձը 468 025 դրամ է, իսկ կանանցը գրեթե կրկնակի քիչ՝ 290 461 դրամ։ Միջին աշխատավարձը ամենացածրն է Գեղարքունիքի մարզում՝ 157 604 դրամ, իսկ ամենաբարձրն է Սյունիքում՝ 400 599 դրամ։ Ըստ տնտեսության ոլորտների, գյուղատնտեսության ոլորտում միջին աշխատավարձը 220 213 դրամ է, արդյունաբերության մեջ 312 271 դրամ, շինարարության մեջ 281 678, իսկ ծառայությունների ոլորտում 335 022 դրամ։ Ամենաբարձր աշխատավարձը ստանում են ֆինանսական և ապահովագրական ոլորտում՝ 1 229 833 դրամ և տեղեկատվական ու կապի ոլորտում՝ 1 010 668 դրամ։ Ամենացածրը վարձատրվում են կացության և հանրային սննդի կազմակերպման ոլորտում՝ 160 438 դրամ, սպասարկման այլ ծառայություններում՝ 165 202 դրամ։ Հավանաբար քիչ են գրածված, բայց թեյավճարներ են ստանում։ Աշխատանքն այո, մարդուն գեղեցկացնում է, բայց սոցիալական արդարությունը գեղեցկացնում է մեր երկիրն ու պետությունը։